Սեպտեմբերի 27-ին ադրբեջանա-թուրքական զորքերն ու վարձկան ահաբեկիչները լայնածավալ ռազմական գործողություններ սկսեցին Արցախի հանրապետության դեմ։ Ազգը բանակ դարձած ոտքի կանգնեց պաշտպանելու մեր հողայրենին եւ ինչպես Արցախյան առաջին պատերազմին ապրիլյան մարտերին, այնպես էլ այս անգամ ոստիկանը զինվոր դարձավ։ Պատերազմի առաջին օրերից ոստիկանության զորքերի շուրջ 3000 ծառայող հերթափոխներով մեկնեցին ռազմաճակատ։ Նրանք մասնակցեցին Քարվաճառի, Հաթերքի, Ջրականի, Բերձորի պաշտպանական մարտերին։ Ծանր մարտեր մղեցին հատկապես Շուշի-Լիսագոր ավտոճանապարհի հարակից տարածքում, ինչի ընթացքում ոստիկանության զորքերն ունեցան մեծ կորուստներ։ Պատերազմի ողջ ընթացքում ոստիկանության զորքերից անմահացան 38 ծառայող, վիրավորվեցին մոտ 4 տասնյակ եւ մինչ այս պահն անհայտ կորած են համարվում 5-ը։ Ճանաչենք հայրենիքի պաշտպանության համար ընկած մեր բոլոր նահատակներին, հիշենք նրանց անուն առանուն եւ շարունակենք նրանց կիսատ թողած գործը։ Գնդապետ Արտյոմ Զարմիկի Միրզոյան, Շարքային Հարություն Արմենի Ասերյան, Շարքային Արթուր Միշայի Աղաջանյան, Կրտսեր սերժանտ Եղիշե Շավարշի Մարգարյան, Շարքային Վարդան Սարգիսի Միրզախանյան, Շարքային Արտյոմ Սերգեյի Բալայան, Ավագ լեյտենանտ Էդգար Վահագնի Գասպարյան, Կրտսեր սերժանտ Գևորգ Մկրտչի Թորոսյան, Ավագ սերժանտ Խաչատուր Վրեժի Աղաջանյան, Ավագ սերժանտ Տիգրան Եղիշի Մելքոնյան, Կրտսեր սերժանտ Արթուր Արսենի Սահակյան, Շարքային Մանուկ Սամվելի Իսախանյան, Կրտսեր սերժանտ Գևորգ Միսակի Մելքոնյան, Շարքային Սամսոն Հովանեսի Ղազարյան, Շարքային Էդվարդ Ռուբիկի Հակոբյան, Սերժանտ Էդգար Վալտերի Սարգսյան, լեյտենանտ Անդրանիկ Աշոտի Մարդոյան, Ավագ Վահագն Գագիկի Հաջաթյան, Կրտսեր սերժանտ Հայկ Ռուբենի Գևորգյան, Կրտսեր սերժանտ Սերգեյ Վաչագանի Շաքրիկյան, Շարքային Մհեր Կամոյի Մարտիրոսյան, Սերժանտ Գոր Սուրենի Սարիբեկյան, Շարքային Նորայր Վարդանի Սարգսյան, Շարքային Լյովա Արարատի Գալստյան, Շարքային Մեսրոպ Գևորգի Նազարյան, Շարքային Աղվան Վալերիկի Խալաթյան, Շարքային Դավիթ Գառնիկի Հարոյան, Շարքային Արտյոմ Կարենի Ալոյան, Շարքային Իշխան Արշալույսի Վարդանյան, Սերժանտ Սուրեն Ռոբերտի Գաբրիելյան, Կրտսեր սերժանտ Բենիկ Արթուրի Լալայան, Շարքային Վարդան Նորիկի Մնացականյան, Եղբայրներ Շարքային Գևորգ Ռազմիկի Գևորգյան, Կրտսեր սերժանտ Կարեն Ռազմիկի Գևորգյան, Եղբայրներ Շարքային Լևոն Սմբատի Անթանյան, Շարքային Արմեն Սմբատի Անթանյան, Եղբայրներ Շարքային Ժորա Սուրենի Արզումանյան, Շարքային Արամ Սուրենի Արզումանյան,
Ոստիկանության զորքերին միացան եւ հայրենիքի պաշտպանության սրբազան առաքելությանը լծվեցին նաեւ ոստիկանության կենտրոնական ապարատի հատուկ նշանակության վարչության, բարեկապահագետային ծառայության գնդի, մարզային եւ տարածքային բոլոր ստորաբաժանումների եւս 3200 ծառայող, ոստիկանության տեսուչները, օպերլիազորները, համայնքային ոստիկանները, բարեկապահագետայինները եւ այլ ծառայողներ, ջրականի, Բերձորի, Շուշիի ու Մարտակերտի շրջանի տարբեր հատվածներում էին։ Նրանցից անմահացան 27-ը, վիրավորվեց 124 ոստիկան։ Ճանաչենք նրանց եւ հիշենք անուն առ անուն։ Ոստիկանության մայոր Թաթուլ Մերուժանի Օթարյան, ոստիկանության մայոր Վահե Աշոտի Ղազարյան, ոստիկանության մայոր Վազգեն Հմայակի Գրիգորյան, ոստիկանության մայոր Արտուշ Վանիկի Զոհրաբյան, ոստիկանության ենթասպա Սուրեն Սեյրանի Խաչատրյան, ոստիկանության ավագ սերժանտ Սերյոժա Սմբատի Վիրաբյան, ոստիկանության ավագ Լենտուշ Գրիշայի Գյոզալյան, ոստիկանության ավագ լեյտենանտ Կարեն Համլետի Բադոյան, ոստիկանության կապիտան Իգոր Սերյոժայի Ոսկանյան, ոստիկանության մայոր Սարգիս Ֆրունզիկի Նավասարդյան, ոստիկանության ենթասպա Միքայել Սամվելի Բաշոյան, ոստիկանության ավագ Գոր Վարուժանի Աջամյան, ոստիկանության ավագ սերժանտ Մհեր Մերուժանի Հարությունյան, ոստիկանության մայոր Արմեն Սամվելի Գրիգորյան, ոստիկանության կապիտան Սրապ Ֆայենբերգի Շահինյան, ոստիկանության մայոր Հակոբ Գեղամի Աղաբեկյան, ոստիկանության ավագ Սևակ Երվանդի Մովսիսյան, ոստիկանության ավագ ենթասպա Խաչիկ Վահանի Կարապետյան, ոստիկանության մայոր Կարեն Ջիվանի Մանուկյան, ոստիկանության փոխգնդապետ Մկրտիչ Ռաֆայելի Մուրադյան, ոստիկանության ենթասպա Սամվել Հենրիկի Քոչինյան, ոստիկանության մայոր Համլետ Պետրոսի Մքոյան, ոստիկանության կապիտան Հակոբ Ցոլակի Թովմասյան, ոստիկանության ավագ ենթասպա Ծովակ Հայկարամի Մադաթյան, ոստիկանության մայոր Սիմոն Միշայի Ավաքյան, ոստիկանության ավագ լեյտենանտ Ռաֆայել Հովսեփի Նահապետյան, ոստիկանության գնդապետ Վահե Յուրիի Աթաբեկյան, Փառք հայրենիքի պաշտպանության համար ընկած մեր բոլոր գործընկերներին։ Ցավոք, մինչ այս պահը անհայտ կորած է համարվում ոստիկանության 6 ծառայող։ Գնդապետ Արմեն Մամիկոնի Վարդանյան, փոխգնդապետ Արման Գագիկի Հակոբյան, կրտսեր սերժանտ Կարապետ Միսակի Մելքոնյան, շարքային Սամվել Եղիշեի Մելքոնյան, ավագ Վիգեն Ժորայի Միրզոյան, ոստիկանության փոխգնդապետ Արմեն Սամվելի Ղազարյան։